Karan Borkar Alava. When I'm Christos here for Angarzagi, Bernadar Rasta, I say, Renja, Gesta, Kochume, Renja, Kotiche, the line, Kochume, Renja. I sing him, what so Ragan Padaraki, Gotin is mega. Renja, I sing a Serpici Mastoni. Sano Christos, Serpets, Arakani, Vodker, yes, we Serpich, the same officer of a Mech Handa. Guys, Renjago, Inca Serpets, Arakani, Vodker, Vodker, Arakani, Chain. Այսօր ես մաքուր չէին, ինչպես ասի երեխաների Սեփան Սագավակի ոտքը։ Նրանց ոտքերը որ սանդալ էին հագնում, բացեր ոտքերը, փոշի կխտած ոտքերը եւ ահոր կխտած էին նրանց ոտքերը, կարող է ոտքը գալիս էր չէ։ Բայց Հիսուս հաշվի չարավ։ Մենք բան նկատի ունեցա, խոնարհությունը։ Աստծո որդին խոնարհվեց եւ լվաց իր առաքյալների ոտքերը, որոնք բար սովորական մարդիկ էին։ Մեզի օրինակ հանդիսացավ, խոնարհության, հեզության, մարդկայնության, որը խոնար հեզ մարդն է, որ միշտ տեղ ունի, քիչ առաջին խոսում էի ասեցի, հպարտ մարդիկ տեղ չունեն, որովհետև նրանք իրենց եսն են սիրում, նրանք մարդ չեն սիրում, միայն իրենց են սիրում, իրենց անձը, իրենք լավ լինեն, իրենք ամեն ինչ ունենան, իրենք հարստանան, իրենք ունեցվածքի տեր դառնան, լավ մեքենաներ քշեն, լավ պարատների մեջ ապրեն։ Բայց Հիսուս ինքը ոչ տուն ունեցավ, ոչ տեղ ունեցավ, ինքը միակ կարևոր մի բան ունեցավ, որ իր սերը տվեց, Աստծո սերը փոխանցեց բոլորիս։ Եթե մենք այսօր բոլորը սիրով շահկապած լինենք, այդ խոնարհության օրինակը մեր մեջ կլինի։ Սերն է, որ մեզ խոնարհեցնում է։ Աստծո որդին խոնարհվեց, սիրեց մարդկանց և սիրով զոհվեց, իր արյունը թափեց խաչի վրա, խաչվեց, հանձն առավ, կամավոր, 33 տարեկան էր։ Հիմա եթե 33 տարեկան մի երիտասարդ Աստված չանի մի ընտանիքում մահանա, բոլորը պիտի ցավենք և շատ ահավոր կերպով պիտի տխրենք։ Հիսուսի մայրն է տխրեց։ Այսօր գիշերը խավարմանը պիտի երգենք, ուր ես մայրին։ Հիսուս ասեց, ուր ես ողբաց մայրը, Հիսուսի մահը։ Եվ մենք այսօր ուրախ ենք, որ խոնարհվեցինք և լվացինք մեր երեխաների ոտքերը, աշակերտների, նրանք Հիսուսի աշակերտներն էին։ Հիմա ընդհանրապես 12-ս կլինի, բայց ես բոլորին լվում եմ, թող շատ էլ չի խանգարում, երեխաները թող ուրախանան, շոկոլադն է դարան, չիպս է դարան, երեխայի միջև կարա ասեցի, դու ուզես ոտք է լվամ, ասեց, չէ, ասեցի, բայց շոկոլադ և չիպս պիտի ստանաս, հա, կլվամ, և ուրախության մեկամ շատի կարկամ, միտուսակ ասի երեխաների շահագրգրելու, բայց չապ կարևոր խորուրդ ունի այս խորուրդը ոտքերի լվացումը, ես խոնարհվեցի, իբրև այս պահին Քրիստոսը խոնարհվեցի մեր երեխաների ոտքերը լվացի, որոնք ներկայացնում են մեր ժողովուրդը։ Խոնարհվենք, սիրելի ժողովուրդ, խոնարհվենք և բարձրանանք, Աստծո որդին խոնարհվեց, խաչի վրա խոնարհություն ցույց տվեց, խաչի վրա ասաց, ներիր, ես մարդին, որոնք ինչ չարեցին և բերեցին, հասցրեցին այստեղ, չգիտեն ինչ են անում, ներելու ոգի ունենանք, քեն ողակալություն չունենանք, զադիկ է գալիս, հարևանի հետ գժված է գնասը, հարևանի ջան, կռվել ենք անցյալ տարի, միտ այդ խրում ենք իրար հետ, ես եմ խոնարհվում քո առաջ, ներիր, սխալը դու ես, բայց ես ներում եմ քեզ, վերջացավ, հանգիստ կլինեք գիշերը, եվ որ ձեր մեջ ազնվություն կա, ողակալություն կա, գիշերը հանգիստ քուն չունեք, եվ որ հարցնում եմ, ասում եմ, այշտ է հարկ Աստծո ասող չկա, շատ քիչ կան, 2% հարից հարկ Աստծո ասող կա, բայց ով որ ասում է հարկ Աստծո, ես նատակ ամեն ինչ հասկանում եմ, հասկանում եմ նեղություն ունի, դժվարություն ունի, դժվարություն ունի, դժվարություն ունի, բաներ կան, դրա պատը հասկանում եմ, բայց եթե որ մեկը ասում է, մի օր լավ կլինենք, օր մը լավ կլինենք, այդ մարդը հուսահատ մարդ է, եմ նրա մոտ դիտում մի փոթորիկ մի նեղություն կա, ամիջապես այդ մարդը կկորցնի իր ուժը, իր հավատքը կթունանա, չի կարող իմանալ։ Հիսուս այդ ուժը տվեց մեզի, կամքի ուժը տվեց, իր սերը տվեց, իր նվիրումը, իր զոհաբերությունը, որպեսզի մենք երբեք չսասանվենք, այլ հավատքով առաջ գնանք, եւ ամեն օր մեզ համար լինի այդ օրը ամենալավագույն օրը, որովհետեւ չգիտենք վաղվա օրը ինչ կբերի մեզ, վաղվա առավոտ լույսը կբացվի մեզ համար կամ ոչ, աղոթում եմ, որ բացվի, ամեն գիշեր ես աղոթում, որ առավոտ արթնանամ, չգիտեմ, մենք էլ գիշերը շտաբողությունը գալիս եւ տանում են Աստվածանի։ Եվ ասում են, ոո, գիշերը գիտես ինչ եղավ, ինչ եղավ, լավ է իր, ճշումը սպարձացավ մի անգամից, շաքարը սպարձացավ, կամ մեկը բարգացրեց, ներբերից ստրեսի մեջ ընկա, եղ այն, ուրեմն աշխատենք աղոթքով մեզ զորացնել, որ այդ բոլորը պետի լինեն, ամեն մարդու հետ, եթե մենք այսօր այս պահին ուրախ ենք,
որ մեր երեխաները թորնիկները գալիս են եւ սուսկապում են եկեղեցուն, հոգեպես զորանում են, մենք էլ այդ ուժը տանք, մենք ենք տվողը։ Ես իբրև Տեր Հայր, եթե ես չատ անգամ մեկը տինտի հարցեք, ինչպես եք ասում, այդ իշտը յոլա գնում ենք էլի, ասես Տեր Հայր, ախարա, դու մեզանից շատ աղոտքի մեջ ես, արիքներդ շատ են, հիվանդանոց գնում ես աղոթում ես, տուն գնում ես աղոթում ես, փողոցում աղոթում ես, ամեն մարդ ասում է Տեր Հայր, մի հատ մեզի օրհնի, եթե դու այդքան լավատես չես, շղթական ես, մենք ինչ անենք, կորած մարդիկ ենք, աղոթեցեք եւ ուժ արեք, եւ այսօրվա օրը Հիսուսի այս խոնարհությունը յուրաքանչյուրի մեջ թողեցպես արմատանա, որովհետև խոնարհությունը նվաստություն չի, շատ մարդիկ կազմում են խոնարհությունը բախտություն է, ոչ, խոնարհությունը մեծագույն հարստությունն է, խոնարհ մարդիկ են, որտեղ ունեն Աստծո առաջ, Երանի հեզերին, որտեղ նրանք երկնքի արքայությունը պիտի ժառանգեն, ասաց Հիսուսի նրանք հարոզի մեջ, ինը երանիների մեջ, Երանի այն մարդուն, որ Հիսուսի խոնարհությամբ կշարունակի իր կյանքը, վստահ եմ, որ դուք այնքան ուժ ունեք, որ այս պարզ բանը կհասկանաք, այսօր ես խոնարհվեցի ձեր երեխաների թորների ոտքերը լվացի, սա փոխաբերական իմաստ ունի, դուք էլ կյանքի ընթացքին խոնարհվեք ձեր նմանների նկատմամբ, մի վախեցեք, մի կարծեք, որ դա վախկոտություն կամ նվաստություն, դուք կբարձրանաք Աստծո աչքին, այստեղ նեղություն կունենաք երկնքում, Աստված իր գրքի մեջ կգրի այդ ձեր նեղությունը և կասի բարի ծառա, դու հավատարիմ եղար երկրի վրա, եւ ես քեզ պիտի գնահատեմ, թող Աստված օգնի քեզ, ձեր երեխաներին, ձեր բոլոր ընտանիքի անդամներին, որ այս սուրբ զատկի նախօրյակին մի քանի օր հետո հաղթական պիտի բոլորս իրար ողջունենք և ասենք Քրիստոս հարյա մի մերելով, թող ձեր բոլոր ընտանիքներից ես այդ սերը և խաղաղությունը թող լինեն այժմ և հավիտյանս, ամեն, որդի կանենք, ընդրոսուք։ Water? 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 Water?